կողմից։ Այս process-ում գործի վերջնական լուծման տեսանկյունից։ Դատական ակտը երրորդյա ժամկետում պետք է մեզ տրամադրվի, արդեն ենթադրում 2 շաբթի կամ 3 շաբթի կունենանք, բովանդակությանը կծանոթանանք, նոր արդեն նման ֆորմատով կամ արդեն առանձին լրագրողների հետ կտեղեկացնենք մեր դիրքորոշման մասին դատական ակտի վերաբերյալ։ Այսպես է, դատական ակտը հիմա ուժի մեջ է գտնվում եւ նշված չափը վճարելու պարագայում պարոն Քոչարյանը հաստատության մեջ է հայտնվելու, բայց դա չի սահմանափակում հնարավորությունը դատական ակտը բողոքարկելու, եթե բողոքարկման արդյունքում այլ որոշում կկայացվի, չափը կփոխվի կամ ընդհանրապես վերախափանման միջոցը կվերանայվի, այդ գումարը ենթակա կլինի վերադարձման։ Ես կարծում եմ, որ նման խնդիր չի առաջանա, որովհետև գրասենյակի հայտարարությունից էլ ինքս իմացա, որ բազմաթիվ անձինք պատրաստակամություն են հայտնել աջակցել այդ հարցին։ Տեսեք, Հայաստանի Հանրապետության դատարանների կողմից կապված գույքի կալանքի վերաբերյալ հարցին պատասխանեմ, դատարանների կողմից, այդ թվում դատավոր Աննա Դանիդեկյանի կողմից եւ նաեւ դատավոր Արսեն Նիկողոսյանի կողմից դեռևս 1 տարի առաջ ճանաչվել է, որ պարոն Քոչարյանի գույքի վրա դրված կալանքը ապօրինի է։ Այդ դատական ակտի ուժի մեջ է մտել։ Ցավոք սրտի դատավարական ընթացակարգերի անկատարությունը հնարավորություն չի տվել անհապաղ վերացնել այդ խախտումը եւ արդեն 1 տարի պարոն Քոչարյանի իրավունքները այդ առումով սահմանափակված են եւ վերջնական որոշում կայացնելու է Տիկին Դանիբեկյանը, թեև դիմել ենք իրեն բարբերաբար եւ վերջին դիմումը այդպիսի եղել է, եթե չեմ սխալվում, ապրիլ ամսին, սակայն առ այսօր այդ հարցը արկախված է եւ պնդում ենք, որ պարոն Քոչարյանի իրավունքը շարունակում է խախտված մնալ, նաեւ նույնը վերաբերվում է ընտանիքի անդամների սեփականության իրավունքին։ Այսպես ասեմ, ակնկալում եմ, որ դատախազությունը իր դիրքորոշումից չի շեղվելու եւ մինչեւ վերջ առաջ է տանելու իր դիրքորոշումը։ Եվ քաղաքական իրադրության փոփոխության հետ կապված դատախազության, մասնավորապես գլխավոր դատախազի դիրքորոշումները նորից չեն փոխվելու։ Տեղեկություններ դեռ այդ մասով չունեմ, բայց գրասենյակը կրկին հայտարարեց, որ անունները կհրապարակվեն եւ մամուլին հասանելի կլինի։ Չեմ կարող ասել, չեմ բացառում։ Եկեք սենց անենք, էլի, մենք դատական ակտի մասով հարցերին պատասխանեմ ես, հետո պարոն Վարդևանյանը, եթե այլ հարցեր կան, վերջ, ուրեմն պարոն Վարդևանյանը կներկայացնի։ Շնորհակալություն։ Եկեք մի հատ սկզբից երևի հակիրճ ներկայացնեմ, որից հետո նաև ընդհանուր իմ պատկերացումները։ Հարգելի գործընկերներ, դուք հիշում եք, թե ինչպես առհասարակ այս գործընթացը սկիզբ առավ։ Մեր կողմից ներկայացվել էին մի քանի դիմումներ սահմանադրական դատարան։ Դրանք վերաբերում էին եւ որոշակիության, եւ համաչափության, եւ հետադարձ ուժի արգելքի հետ կապված հարցերի։ Սահմանադրական դատարանը կասեցնելով եւ դիմում ներկայացնելով եվրոպական դատարան, ինչպես նաեւ Վենետիկի հանձնաժողով, ըստ էության փորձում էր ստանալ որոշակի կարծիքներ խորհրդատվական բնույթի հենց այս հարցերի շուրջ, այդ թվում նաեւ միջազգային համեմատական վերլուծության մասով։ Դուք կհիշեք, թե ես, իմ գործընկերները բոլորս մի խոսքով ինչքան էինք խոսում 300.1 հոդվածի մի քանի ծայրահեղ անհասկանալի դրույթների մասին, ինչպիսին էր օրինակ փաստացի վերացնելը, իրավական համակարգում դադարեցնելը եւ այլն։ Վենետիկի հանձնաժողովը ծանոթանալով քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի այդ դրույթներին, փաստացի վերացնել, իրավական համակարգում դադարեցնել, գիտեք ինչ է արձանագրել։ Արձանագրել է, որ դրանք այն աստիճան անորոշ են, որ նույնիսկ միգուցե թարգմանության խնդիր կա, որ այդ հարցերը այդպես է ձևակերպված եւ առհասարակ դրանց չի անդրադարձել։ Այսինքն մենք խոսում ենք այդ աստիճան անորոշության մասին։
Վենետիկի հանձնաժողովը ուսումնասիրել է միջազգային ոչ միայն զուտ եվրոպական փորձը, այլ ուսումնասիրել է ընդհանուր մինչև Կորեայում առկա փորձը եւ եկել է այն եզրահանգման, որ առհասարակ սահմանադրական կարգի նկատմամբ ոտնձգությունները պարտադիր ունենում են իր մեջ բռնության կամ բռնության սպառնալիքի տար։ Նորից վերադառնանք քրեական օրենսգրքի 301, մենք չունենք բռնության կամ բռնության սպառնալիքի ձևակերպում, մենք ունենք փաստացի վերացում։ Իսկ փաստացի վերացումը նորից ընդգծեմ, ոչ միայն մեզ համար հասկանալի չէ, այլ նույնիսկ Վենետիկի հանձնաժողովի 4 հեղինակավոր փորձագետների համար դա թվացial թարգմանության խնդիր է, որ կարա քրեական օրենսգրքում նման ձևակերպում լինի։ Վենետիկի հանձնաժողովը շատ ուղղակի արձանագրել է, որ առհասարակ սահմանադրական կարգի տապալումը այնպիսի ձևակերպման ոնց կա Հայաստանի Հանրապետությունում, սա բառացի եմ նշում, նմանը չկա միջազգային փորձում։ Այսինքն այն ձևով եւ տեսակով, երբ ոչ թե սահմանադրական սկզբունքներ են պաշտպանվում, այլ սահմանադրության հոդվածներին են հղումներ տրվում, երկրորդը միջազգային փորձում չկա։ Վենետիկի հանձնաժողովը իր եզրափակիչ հատվածում արձանագրել է եւս մեկ շատ կարևոր հանգամանք։ Արձանագրել է, որ երբ նման տեսակ ընդհանուր լայն մեկնաբանման ենթակա հոդվածներ են լինում, դրանք պարունակում են անորոշության ռիսկեր։ Իսկ անորոշության ռիսկեր պարունակելիս դրանք պետք է մեկնաբանվեն բացառապես նեղ ձևով հօգուտ անձի իրավունքների։ Ես կասեմ, որ օրինակ իմ մասնագիտական կարծիքը հետևյալն է. 301-ի ձևակերպումը այնպիսին է, որ այն նույնիսկ հնարավորություն չի տալիս նեղ մեկնաբանելու։ Իսկ նեղ մեկնաբանելու հնարավորություն չտալով խախտվում է Վենետիկի հանձնաժողովի պահանջը, որը ի դեպ միջազգային իրավունքի կայուն ձևավորված սկզբունք է, որ ինչքան ձևակերպումները լայն են, այդքան դրանք պետք է մեկնաբանվեն նեղ եւ հօգուտ անձի իրավունքների։ Եվ մեկ անգամ ուզում եմ եւս ընդգծել, որ Վենետիկի հանձնաժողովը նաեւ ուսումնասիրել է ծավալուն դատական պրակտիկա, որը սակայն չի վերաբերում սահմանադրական կարգի տապալման հետ կապված հանցակազմերի, որտեղ Վենետիկի հանձնաժողովը արձանագրել է, որ դրա վերաբերյալ առհասարակ դատական պրակտիկա չկա, ցավալիորեն, բայց այն պրակտիկան, որը կա, որը վերաբերում է առհասարակ ընդհանուր առմամբ սահմանադրական կարգի, տարածքային ամբողջականության, սուվերենության նկատմամբ ոտնձգություններին մշտապես իր մեջ պարունակել է բռնության կամ բռնության սպառնալիքի էլեմենտ։ Եվ նույնը նաև պետք է վերաբերելի լիներ սահմանադրական կարգի տապալման հետ կապված հանցակազմերին, որը կրկին պետք է նշեմ, առկա չէ։ Եվ ուզում եմ նաև շեշտել, այս հանգամանքը, որ իրականում բռնությունը պետք է պարտադիր ձևակերպված լիներ որպես տար քրեական օրենսգրքի 301-րդ հոդվածում, ուղղակիորեն գրված էր մեր դիմումի մեջ, որը ներկայացրել էինք սահմանադրական դատարանին։ Այն, որ նման հոդված միջազգային փորձում առհասարակ չկա, գրված էր մեր դիմումի մեջ, որովհետև մենք ուսումնասիրել էինք միջազգային փորձ շուրջ 50-ից ավել երկրների։ Եվ մենք ինքներս արդեն այդ դիրքորոշումը ներկայացրել ենք։ Բայց բնական է նաև մեր հանրության համար շատ ավելի մեծ ազդեցություն եւ կշիռ է ունենում, երբ խոսքը գնում է Եվրոպայի խորհրդի բացառիկ մարմնի Վենետիկի հանձնաժողովի մասնագիտական կառույցի դիրքորոշման մասին եւ երբ մեր ուժերով եւ կատարված հետազոտություններով է արվում։ Չնայած կարող եմ հպարտությամբ ասել, որ ստացվում է նման տեսակ կարևոր շեշտադրումներում մեր ներկայացված դիրքորոշումները իրենց արտացոլանքը գտել են կարծիքի մեջ։ Այսքանը սիրով կպատասխանեմ հարցերին։ Կամ բռնության սպառնալիքի։ Իդեպ եթե պրակտիկայում այսինքն եթե այլ երկրներում կա նման ձևակերպում, ոնց որ մեր ճիշտ եք հասկացել։ Մնացած տեղերում ձեր ասած ձևակերպումը ինքը զուգորդվում։
Շատ լավ, եկեք հերթականության պատասխանեմ։ Առաջին, սահմանադրական կարգի նկատմամբ ոտնձգությունները միջազգային փորձում իրենց քրեաիրավական պաշտպանության ձևը կամ կարելի ասել արժեքը ինչի համար է, չէ՞ պաշտպանում, ինչ որ սպառնալիքից։ Սպառնալիքը պետք է լինի բռնությամբ կամ բռնության սպառնալիքի ձևով։ Հայաստանի Հանրապետությունը օգտագործել է փաստացի վերացնել ձևակերպում։ Մի ձևակերպում, որի մեջ կարելի է տեսնել ամեն ինչ։ Հենց դրանով իսկ խախտելով որոշակիությունը եւ համաչափությունը։ Ինչպես սահմանադրական կարգի ոչ թե վերացում, ստեղել ավելին շարունակեն։ Սահմանադրության կարգի բաղկացուցիչ մաս հանդիսացող մի քանի հոդվածների, երբ իրականում սահմանադրական կարգը շատ ավելի լայն հասկացություն է, չէ՞, եւ իդեպ Վենետիկի հանձնաժողովը նշում է, որ միջազգային փորձում այսպիսի մոդել չկա, որ կոնկրետ հոդվածներ են պաշտպանում, հենց դրա համար է այդպես, որովհետեւ սահմանադրական կարգը մի քանի հոդված չի։ Առհասարակ սահմանադրական կարգը ինքնին անորոշ հասկացություն, բայց անորոշությունը զսպվում է արարքի էլեմենտով, այն է բռնության կամ բռնության սպառնալիքի, որ դրանով իրեն դարձնես որոշակի։ Թե մեր օրենսդիրը 2009 թվականին ինչ տրամաբանությամբ էր փորձում այսպիսի ձևակերպում մտցնել, տրամաբանությունը հետևյալն էր։ Ունեին հստակ իրավիճակ, 300-րդ հոդված նախկին խմբագրությամբ, որը իրենից ենթադրում էր իշխանության յուրացումը, ոչ թե 1, 2, 3, 4, 5, 6 հոդվածներ սահմանադրությամբ, այլ իշխանության յուրացումը սահմանադրական կարգը բռնությամբ տապալելու եղանակով։ Ստիպված լինելով նման հոդվածի անորոշությունը, որը եւս շատ անորոշ է, փորձել զսպել, դարձնել ավելի որոշակի, գնացին այս ճանապարհով։ Ավաղ ճանապարհը, որը ոչ թե լուծեց խնդիրը, այլ գրեթե պահեց նույն ձևով, նույն անորոշությամբ։ Իսկ իդեպ 300-րդ հոդվածի, որը Ռոբերտ Քոչարյանին մեղսագրվող արարքի պահին գործող օրենքն էր, դրա անորոշության վերաբերյալ բոլորն են արձանագրել։ Ոչ միայն մեր ազգային ժողովը, այլ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը, Վենետիկի հանձնաժողովը եւ այլն։ Ինչ եմ ուզում արձանագրել, այն որ Հայաստանի Հանրապետության փորձը բացառիկ է այս առումով, այդ բացառիկը դրական չէ։ Այս բացառիկը հենց իր մեջ պարունակում է այն կարևորագույն երաշխիքների բացակայությունը, որ արարքը հստակ լինի։ Հարգելիներս, դրա համար է Վենետիկի հանձնաժողովը նաև արձանագրում, որ ինչքան լայն են ձևակերպումները, ինչքան դրանց մեկնաբանման համար դրանք պետք է լինեն նեղ։ Իսկ այս պարագայում նույնիսկ այդ նեղը ապահովելու գործիքը ես չեմ տեսնում։ Ես իդեպ ասեմ ձեզ, նաև որ ինքս Վենետիկի հանձնաժողովի 100-ից ավել կարծիքներ ուսումնասիրած մարդ, նաև իմ գիտական գործունեության մեջ։ Եվ կարող եմ մի բան ասել, ձևակերպում, որ Վենետիկի հանձնաժողովի համար հասկանալի չէ, թե ինչ է փաստացի վերացնելը եւ իրավական համակարգում դադարեցնելը, ես նման ձևակերպում չեմ տեսել։ Սա հավատացեք, իսկապես նա է, որ սա այն աստիճան անորոշ է ու անհասկանալի, որը մենք ասում ենք արդեն 2 տարի, որ նույնիսկ Վենետիկի հանձնաժողովի համար հասկանալի չի եղել։ Դուք մի հատ ավարտեմ ու ասես, պարոն Խոջարյան։ Ի վերջո կհիշեք, որ Վենետիկի հանձնաժողովին եւ Մարդու իրավունքների եվրոպական դատարանին, երբ ներկայացվել էին դիմումներ խորհրդատվական կարծիքի համար, դրանք իրականացում էին մեր կողմից 2 դիմումներ, որ ներկայացվել էին Սահմանադրական դատարանին քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի ակնհայտ հակասահմանադրական բնույթի վերաբերյալ, հենց դրա շրջանակներում կասեցվել էր վարույթը, որ այս կարծիքները ստանան։ Կարծիքները արդեն ստացվել են, հետևաբար վարույթը վերսկսելու է։ Այո։